Լամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Եվ այսպես սենատոր Մարկո Ռուբիոն հաստատել է ԱՄՆ պետքարտուղարի պաշտոնում իրեն նշանակելու տեղեկությունը։ X-ի իր էջում նա մասնավորապես գրել է, որ ԱՄՆ պետ դեպարտամենտը ղեկավարելը հսկայական պատասխանատվություն է եւ որ իր համար պատիվ է Թրամփի այդ վստահությունը, շեշտելով աշխատելու է նախագահի արտաքին քաղաքական օրակարգն իրականացնելու ուղղությամբ։ Նախագահ Թրամփի ղեկավարությամբ մենք խաղաղություն կապահովենք, վերդասելով Ամերիկայի եւ ամերիկացիների շահերը, գրել է Ռուբիոն։ Սենատոր Ռուբիոն ծնվել է Կուբացի ներգաղթյալների ընտանիքում, անցել ամերիկյան քաղաքական համակարգի գրեթե բոլոր աստիճաններով, սկզբում քաղաքային խորհրդի, ապա նահանգային ներկայացուցիչների պալատի անդամ, Ֆլորիդայի օրենսդիր մարմնի խոսնակ եւ ի վերջո ԱՄՆ սենատոր։ 2024 թվականի ընտրարշավի ընթացքում Ռուբիոն իր միանշանակ աջակցությամն է հայտնել Թրամփին, մասնակցելով նրա նախընտրական հանդրահավաքներից մի քանիսին ու լրջորեն նպաստելով հատկապես Ֆլորիդայում հանրապետական տեխնացուի տարած համոզիչ հաղթանակին։ Սենատորը նաեւ հայտնի է Չինաստանի, Իրանի ու այլ վարչակազմերի կողմ քննադատությամբ։ Նա տարիներ շարունակ հորդորում է խստացնել պատժամիջոցները Թեհրանի դեմ։ Մարկո Ռուբիոն քննադատում է Բայդենի վարչակազմի թույլ քաղաքականությունը եւ պնդում, թե դրա պատճառով նահանգները ներքաշվել է Արյունալի պատերազմների մեջ, որի համար ամերիկացիները թանկ են վճարում։ Ֆլորիդայից ընտրված սենատորը հայտնի է մի շարք հայանպաստ նախաձեռնություններով։ Անցած տարի Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի ռազմական ագրեսիայից եւ Արցախի հայաթափումից հետո Ռուբիոն միացել էր Հայաստանի պաշտպանության ակտին, որը կոչ է անում դադարեցնել Միացյալ Նահանգների կողմից ռազմական օգնությունն Ադրբեջանին։ Նախագիծը, սակայն, օրենքի ուժ դեռ չի ստացել, քանի որ պետք է ընդունվի նաև ներկայացուցիչների տանն ու ստորագրվի ԱՄՆ նախագահի կողմից։ Ավելի վաղ 2022-ի սեպտեմբերին Ռուբիոն սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ դեմոկրատ Ռոբերտ Մենենդեսի հետ օրինագիծ էր նախաձեռնել, դատապարտելով Ադրբեջանի ռազմական ագրեսիան Հայաստանի դեմ։ Փաստաթուղթը, որը եւս օրենքի ուժ դեռ չի ստացել, կոչ է անում պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի դեմ, հորդորում Բաքվին ազատ արձակել հայ ռազմագերիներին։ Իդեպ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, թե ԱՄՆ սենատոր ապագա պետքարտուղար Մարկո Ռուբիոն այս փուլում դեռ Ռուսաստանի պաշտամիջոցների ցուցակում է եւ առայժմ անիմաստ է մեկնաբանել այդ ցուցակից նրան հանելու հնարավորությունը։ Արդեն հայտնի է, որ ԱՄՆ նորընտրած նախագահ Դոնալդ Թրամփն ազգային հետախուզության տնօրենի պաշտոնում ընտրել է հայամետ կոնգրեսական Թուլսի Գաբարդին։ Նա 2022-ին դուրս է եկել դեմոկրատական կուսակցությունից, ապա աջակցություն հայտնել Թրամփին Գաբարդիի նշանակման մասին իր հայտարարությունում։ ԱՄՆ նորընտրած նախագահը գովաբանել է նրան երկրի եւ բոլոր ամերիկացիների ազատության նպատակով պայքարելու համար։ Թուլսի Գաբարդին, ի դեպ, 2017 թվականին Հայաստանը ժամանել ամերիկացի կոնգրեսականների պատվիրակության կազմում։ 42-ամյա Գաբարդին մասնագիտությամբ զինվորական է, ծառայություն է անցել Քուվեյթում, մինչ այդ էլ 2004 թվականին բժշկական ջոկատում Իրաքում։ Թուրքիայի արտգործնախարարությունը նախորդային տեղեկություն է տարածել Հաքան Ֆիդանի եւ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովի հեռախոսազրույցի մասին։ Շատ մանրամասներ զրույցի վերաբերյալ տարածված չեն, իսկ ռուսական կողմը չի էլ շտապել հայտնել դրա մասին։ Համենայն դեպս նոյեմբերի 14-ի արաբոթյան դրությամբ Ռուսաստանի արտգործնախարարության կայքում չկա Ֆիդանի եւ Լավրովի շփման մասին որևէ տեղեկություն։ Իհարկե, այդ մակարդակի շփումները արտառոց չեն, սակայն այս պարագայում հանգամանքը ուշադրության արժանի է այն առումով, որ դրա նախորդային տեղի է ունենցել ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի եւ Ֆիդանի հեռախոսազրույցը։ Ըստ հաղորդագրության, դրա ընթացքում քննարկվել էին միջազգային հարցեր՝ Լիբանան, Ուկրաինա, նշվում էր նաեւ, որ անդրադարձ է եղել Երևանի ու Բաքվի միջև գործընթացին։ Բլինքենի հետ հեռախոսազրույցից մեկ օր անց Թուրքիայի արտգործնախարարը շփվում է արդեն Ռուսաստանի նախարարի հետ։ Սա գրեթե չի թողնում կասկած, որ այդ շփումներն ունեն որոշակի փոխկապակցվածություն։ Ինչպիսին է այն՝ բովանդակային, այսինքն Ֆիդանը որոշակի կապ է ապահովում Վաշինգ
Վաշինգտոն Մոսկվա տրամաբանությամբ, թե պարզապես ԱՄՆ Թուրքիայի հետ քննարկել է հարցեր, որոնք հետո Անկարան հարկ է համարել ներկայացնել Մոսկվային, հնարավոր է վաճառելու և այնտեղից առավել շահեկան առաջարկ կամ համաձայնություն ստանալու ակնկալիքով, ինչը բնորոշ է թուրքական դիվանագիտությանը։ Էականն այստեղ այն է, որ կարող է արդյոք որևէ պարագայում հարցը վերաբերել Կովկասին ու մասնավորապես Հայաստան-Ադրբեջան գործընթացին, թե այլ ռեգիոններին։ Նախորդային Սպիտակ տանը տեղի ունեցել ԱՄՆ հեռացող նախագահ Ջո Բայդենի և ընտրված նախագահ Դոնալդ Թրամփի հանդիպումը, բարի վերադարձ, Թրամփին ասել է Բայդենը և վերստին հաստատել իշխանությունը սահուն փոխանցելու հանգամանքը։ Եվ այժմ զրուցելու եմ Սիվիլնետի տարածաշրջանային հարցերի փորձագետ Գեորգի Միրզաբեկյանի հետ։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Պարոն Միրզաբեկյան, մեր զրույցը հենց սկսենք Լավրով Ֆիդան, նաև Ֆիդան Բլինքեն հեռախոսազրույցից։ Ես տեքստում էլ նշեցի հարցադրման տեսքով, թե այս զրույցի հիմնական բովանդակային առանցքը որը կարող էր տեղի ունենալ, որովհետև երկու դեպքում էլ շեշտվում էր, որ դե տարածաշրջանային հարցերը ևս քննարկվել են, սակայն հետաքրքիր է իհարկե այստեղ նաև հենց պետքարտուղարի Բլինքենի հանգամանքն է, որը փաստորեն արդեն հեռացող պետքարտուղար է, որի գործունեության համար շատ քիչ ժամանակ է մնացել, հա։ Այնուամենայնիվ, այնինչ հիմա խոսում է, օրինակ Բլինքենը կամ քննարկում է, արդյոք դա նրանից հետո նոր վարչակազմի կամ հաջորդ պետքարտուղարի համար աշխատանքի շարունակական բովանդակություն է, թե սա, այսպես ասենք, այս վարչակարգի և Բլինքենի աշխատանքի ավարտն է։ Շնորհակալություն։ Տեսեք, ընդհանրապես, եթե խոսքը գնում է Միացյալ Նահանգների պես երկրի մասին, ապա ռազմավարական առումով գուցե Միացյալ Նահանգների դիրքորոշումը շատ հարցերով նույնն է մնա, և այս հարցում գուցե Բլինքեն Ֆիդան հեռախոսազրույցի ժամանակ հենց խոսակցությունը նաև այս ուղղությամբ է գնացել, Ամերիկայի հետագա անելիքների հետ կապված գուցե կարծիքների փոխանակման, սակայն կարծում եմ այստեղ ամենահետաքրքիր մասը, թե ինչ կարող է վերաբերել մեր տարածաշրջանին, Կովկասին, կարծում եմ բազմաթիվ հարցեր կարող են լինել, մասնապես մանավանդ նրանից հետո, որ նույն Ֆիդանը հետո հեռախոսազրույց ունեցել Լավրովի հետ, դե բնականաբար տարածաշրջանի պետությունները Կովկասի վերաբերյալ ակտիվ գործընթացների մեջ են, մասնապես 3+3 հարթակի շրջանակում, անցած ամիս էլ, կարծեմ անցած ամիս էր Ստամբուլում նման հարթակ եղավ, և այստեղ փորձ կատարվեց 3+3-ը ավելի լրջացնելու, որպեսզի դրան քաղաքական աստարտ տրվի, նկատի ունեմ, որ այդ հարթակի ներսում սկսեն քննարկվել ոչ միայն տնտեսական բնույթի հարցեր, դիցուք կոմունիկացիոն, այլ նաև քաղաքական հարցեր, և ինչու՞ չէ, նաև Հայաստան և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը այդտեղ կընկվի, այսինքն նման դիրքորոշում էլ հնչեց, մասնապես Մոսկվայից, և այսինքն հիմա այս խաղացողները, մասնապես Թուրքիան և մեր տարածաշրջանի երկրները փորձում են այս գործընթացները տեսնել տարածաշրջանի ներսում, դիցուք պատկերավոր ասած 3+3-ի պայմանականորեն շրջանակում, որը որ ձեռնտու է խիստ Ռուսաստանին, որպեսի եթե իր հարթակում էլ Երևան ու Բաքուն միջև հանդիպումներ չի լինում, գոնե այս ձևով նա միջամտի և կամ ներկայություն ունենա, ինչպես և դա Իրանի պարագայում այդպես, հա, երբ որ կողմերը բանակցում էին արևմուտքում, բնականաբար ինչպես և մինչ օրս նա ձեռնտու է, որպեսզի իր ներկայությամբ բանակցեն, և այսպես կարծում եմ, որ Միացյալ Նահանգները այստեղ ևս անելիք ունի, որովհետև եթե այդ գործընթացները ինչ-որտեղ հեռացման միտում են ցույց տալիս, ապա նա Միացյալ Նահանգները բնականաբար անտարբեր չի կարող անցնել, և բնականաբար մեծ գործիքակազմ ունի ազդելու զարգացումների վրա, պետք չէ մոռանալ, որ որքան էլ որ Թուրքիայի հարաբերությունները այդքան էլ հարճ են Միացյալ Նահանգների հետ, այնուամենայնիվ խոսքը ռազմավարական դաշնակցի մասին է ՆԱՏՕ-ի առնվազն շրջանակում, և շատ բաներ կա քննարկելու։ Հետևաբար Թուրքիա Ամերիկա ուրակարգը բավականին լայն է, և այն անպատճառ կարող է կապված լինել նաև Կովկասին, ինչու՞ չէ նաև Ռուսաստանի դերակատարությանը, մասնապես երբ որ հիմա խոսք է ընթանում հայ-ադրբեջանական կամ հայ-թուրքական գործընթացի մասին, հարաբերությունների վերականգնման, և Ռուսաստանից հնչել է առաջարկ, որպեսի Մոսկվան, այսպես ասած, միջնորդի դեր ստանձնի այս երկու պետությունների միջև, կարծում եմ, որ այս հարցերը գուցե քննարկման առարկա են եղել Ֆիդան և Բլինքեն
դրանց միջև։ Շատ լավ։ Իսկ Հայաստանի որքանով է ձեռնտու, որ ոչ միայն տնտեսական հարցեր, այլ նաև քաղաքական հարցեր, բանակցությունների կամ հնարավոր խաղաղության պայմանագրի ստորագրում է, այլ ընտեղափոխվի 3-3 գումարած 3 հարթակ։ Ըստ իս ձեռնտու չէ, որովհետև այդ դա կնշանակի, որ մի շարք պետությունները ներգրավում գործընթացում, այսինքն մեր դիրքորոշումը կարծում եմ հիմնված է նրանով, որ այս փուլում եթե երկողմ է կամ ուղիղ բանակցություն են ընդանում Ադրբեջանի հետ, այսինքն որքան որ կողմ ներգրավի, այդքան իրենց շահերն է հետապնդելու և գործընթացը եթե չձգձգվի, ապա մի փոքր ավելի է բարդանալու, հետևաբար կարծում եմ, որ 3+3-ի շրջանակում լուծելը, մանավանդ որ այդ կողմում, այսինքն բացի Հայաստանից եւ Ադրբեջանից կա նաեւ այլ խաղացողներ, կարծում եմ կարող են միայն բարդացնել, բացի այդ կա դրանով նաեւ կանտեսվի Ամերիկայի շահերը եւ գործ ազդեցությունը ինչ որտեղ, այնինչ մենք գիտենք, որ 20 թվականի Արցախյան պատերազմից հետո Ադրբեջանի զսպելու առումով Միացյալ Նահանգները բավական էական քայլեր է կատարել, այսինքն դեր է ունեցել։ Իսկ ինչ գործիքներ ունի օրինակ ազդելու Միացյալ Նահանգները, ինչպես դուք նշեցիք, այս դեպքում։ Դե տեսեք, օրինակ մի Ադրբեջանի վրա ազդելու, օրինակ եմար, եթե խոսքը սանկցիաների պատժամիջոցների սպառնալիքի մասին է, ապա կարծում եմ, դե հայտնի թե Միացյալ Նահանգները ինչ գործիքներ կարող ունենալ նկատմամբ Ադրբեջանի դեմ, խոսքը թեկուզ սանկցիաների սպառնալիքի մասին է, դա կարծես թե կիրառվում է, դա ոչ թե կիրառվում է, դա հարց է, կիրառվում է թե դա ընդհանրապես շանտաժ է, դա հարուցում է Բաքվի դժգոհությունը, չեմ կարծում որ դա կարող է այս պահին կիրառվել, բայց համենայն դեպս դա ինչ որ գործիք է զսպելու Ադրբեջանի հավակնությունները, այլ հարց որ այստեղ թե ինչ իշխանություն, այսինքն Թրամփը ինչպեսի քաղաքականություն կվարի, սա նաև մեծամասնությամբ պայմանավորելու է Ադրբեջանի հետագա գործողությունները, մանդավանդ եթե Բաքոն հիմա չի շտապում եւ դա փաստը չի շտապում խաղաղության պայմանագիր կնքել Հայաստանի հետ, այլապես այն կարող իրաներ միջև դիցուկ COP29-ը, բայց նրանք էլ են նշում որ բանակցությունները կվերսկսվեն դեկտեմբերին եւ բնականաբար անորոշ է թե ինչ հանգուցալուծում, ինչ տեմպերով առաջ կշարժվի, հետեւաբար այստեղ նրանք նույնպես պետք է սպասեն թե ինչ գործողությունների եւ ինչ վերաբերմունքի արժանանալու Կովկասը Միացյալ Նահանգների տեսանկյունից, բայց դիցուկ օրինակ 22 թվականի դեպքերին, երբ որ Ջերմուկի դեպքերի ժամանակ ագրեսիա էր եւ օկուպացիա էր Ադրբեջանը, կարծում եմ այստեղ Միացյալ Նահանգների զսպիչ դերը բավական ակնառու էր։ Շատ լավ։ Եվ Թուրքիայի մասին դուք եւս դիտարկումներ արեցիք որպես Միացյալ Նահանգների դաշնակից։ Ռուսաստանի արտգործնախարարությունը ասում է, որ հավաքական արևմուտքը ցանկանում է տարածաշրջանից դուրս մղել նաեւ Թուրքիային։ Ես այդքան էլ համաձայն չեմ, այսինքն այդպես չեմ կարծում, կարծում եմ որ սա նաև նպատակ ունի ինչ որ հակասությունները առաջացնելու Թուրքիայի եւ Միացյալ Նահանգների միջեւ, որովհետեւ Թուրքիայի եւ Ռուսաստանի կապերն էլ հիմա այնպես չի, որ ամենաջերմ փուլում են, տարբեր ընդհանրապես պատճառներ կա դրա, մանավանդ որ Թուրքիան տնտեսական խնդիրներ ունի եւ նա տնտեսական ներգրավման եւ ներդրումների փնտրտուքի մեջ է եւ պատահական չէ, եւ ես համատեքստում եմ դիտարկում Թուրքիայի նախաձեռնողականությունն ու այդ շագրգռվածությունը ընդգրկվել դիցուկ BRICS-ի շրջանակում, այսինքն գլոբալ հարավի մաս կազմել, որովհետև դա որակական ինչու՞ չէ ռազմավարական գործընկերոջ կարգավիճակում նրան կդնի միջ անդամ պետությունների հետ, եւ դա կազդի և կբերի նաև ներդրումներ, այսինքն Անկարայի նման հույս ունեն, այսինքն Ռուսաստանի հետ փոխգործակցությունը իրեն չի բերում տնտեսական բավական մեծ ներդրումներ, դա կարող է բերել արևմուտքը, փորձը ցույց տվեց որ արաբներն էլ, արաբական կողմն էլ այդպեսի, այսինքն չբավարարեցին Թուրքիայի հույսերը, այսինքն այստեղ կա տնտեսական լուրջ խնդիրներ, բացի այդ արջևում պետք չէ մոռանալ, այո, հերոապական, բայց 28 թվականին եթե արտահերտ ընտրությունները չլինեն Թուրքիայում, այսինքն ընտրությունների հարցն է, այսինքն Թուրքիային պետք է տնտեսությունը, որը նաև շարունակում է ծանր լինել, գահավիճել ինչու՞ չէ, թուրքական լիրան պետք է ապակայունացում, իսկ դա կարող է ապովել արումության ներդրումների միջոցով, հետևաբար եւ կամ գլոբալ հարավի
Իդե այստեղ էլ ձգձգվում է, որովհետև Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է եւ նրա ուղղակի օրինակ Հնդկաստանը կամ մեկ այլ պետություններ դեմ են, հաշվի առնելով նաեւ նրա կապը Պակիստանի հետ։ Այսինքն այստեղ էլ Ամերիկայի նոր կառավարության դիրքորոշումը շատ կարևոր է լինելու, թե Թուրքիան շահելու է թե ոչ, կամ Թուրքիի հայացքը նորից սևեռվելու է արևելքի կողմ, թե սերտանալու են Անկարա Վաշինգտոն հարաբերությունները, բայց մի բան փաստ է, որ Թուրքիա Ռուսաստան հարաբերությունները ներկայում այն բարձրակետին չէր, որ օրինակ 1.5 տարի առաջ էր նկատվում, կարծում եմ, որ Թուրքիան քաղաքական առումով փնտրտուքի մեջ է, թե որ տվյալ դեպքում, թե որ կողմի կարգավորումը կամ հարաբերությունների կայունացումը կարող է բխել իր շահերից։ Իսկ Հայաստանի հնարավոր շահերի տեսանկյունից Անկարա Վաշինգտոն մերց հարաբերություններն են ձեռնտուտը Անկարա Մոսկվա։ Տեսեք, եթե այսպես ասենք տեսականորեն, ապա օրինակ համար Միացյալ Նահանգները հայտնի են, որ նրանք փորձում են աշխատել Հայաստան-Թուրքիա սահմանի բացման ուղղությամբ, այսինքն այստեղ եթե չասեմ ճնշում, ապա գոնե քայլ կա, իսկ այստեղ մի փոքր անորոշ է դառնում, արդյոք Ռուսաստանը նման մտադրություն ունի թե ոչ։ Այսինքն այս առումով եթե նայում ենք, տարբեր կարծիքներ կարող են հնչել եւ դիրքորոշումները Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների կարող են միմյանցից տարբերվել։ Կարծում եմ, որ բոլոր դեպքերում ես համար շահավետ է, որպեսզի Թուրքիան, եթե նման հնարավորություն ստեղծվի, գուցե Միացյալ Նահանգների անմիջական ակտիվ քայլերի շնորհիվ գնա սահմանի բացմանը, առանց եւ շատ չնայի դիցուկ Ադրբեջանից հնչող պահանջներին, այն է, որ սահմանը չբացվի, մինչև չի ստորագրվել խաղաղության պայմանագիրը, կարծում եմ, որ Միացյալ Նահանգները կարող են այստեղ մեծ դրական ազդեցություն ունենալ, չնայած դա նման սցենարը քիչ հավանական եմ համարում, եթե Թուրքիայում չլինի քաղաքական կամք դրան գնալու։ Նշեցիք, որ Ադրբեջանի քաղաքականությունը նաև կախված կլինի ամենայն նոր վարչակազմի վարած քաղաքականությունից։ Թրամփի համենայն դեպս անցյալ նախագահությունը հաշվի առնելով, ընտրարշավում նրա մոտեցումները լսելով եւ արդեն նոր նշանակումները դիտարկելով, այս անձանց հետագիծը հաշվի առնելով, կարելի է որոշակի մոտարկումներ անել, թե ինչպեսին կարող է լինել այդ քաղաքականությունը եւ դրանից արդեն ածանցվելով տարածաշրջանում, օրինակ նույն Ադրբեջանի վարկը ինչպեսին կարող է լինել։ Գիտեք, շատ կուզեի, բայց չի անի եւ չի դրանից հետեւություններ անի, որովհետեւ մեկ բան է, որ այդ մարտիկ որպես սենատորներ այլ նախաձեռնություններով են հանդես եկել, մեկ բան է, երբ որ դու արդեն պաշտոնատար անձես, այն էլ Միացյալ Նահանգների նման պատասխանատու պաշտոնների մասին է խոսքը, հա, քննարկվում է, որ մեկը պետք է քարտուղարի պաշտոնին նշանակվել միջոցը հետախուզության, կարծում եմ, որ հետախուզության նախարարը եւ այդ նույն մարդը, որը միջև այդ պաշտոնի նշանակվելը, բնականաբար տարբեր քաղաքականություն կարող է վարել, մանավանդ որ մենք պատմությունից էլ գիտենք, հա, որ դիցուկ Միացյալ Նահանգների նախագահները միջև ընտրվելը խոստացել էին, որ կճանաչեն հայոց ցեղասպանությունը, նույն Օբաման հետո իր նախագահության ժամանակ չի եղել, այսինքն այստեղ տարբերություններ կա, կարծում եմ, որ աշխարհը չեմ չափազանցնի աշխարհ ասելով, որ սպասման մեջ է, որովհետև Միացյալ Նահանգների դիրքորոշումից շատ բան է կախված, թե ռուս-ուկրաինական ճակատում, թե մանավանդ մերձավոր արևելքում, Իրանի հետ հարաբերություններում, կարծում եմ, այստեղ ամենաշատ մտահոգվելու կամ մտածելու տեղիք ունեցող երկրներից մեկը Իրանն է, որովհետև նույն Իրանը բավական դառը փորձ ունի Դոնալդ Թրամփի նախագահության օրոք, այնպես չի, որ մենք չունենք Ղարաբաղյան պատերազմի դիցուկ, բայց էլի դա դոգմա չէ, շատ բաներ կարող է փոխվել եւ ավելի նպաստավոր դառնալ մեզ համար, քան դիցուկ Ջո Բայդենի կառավարման օրոք, դա եմ ասում, որ դեռևս կանխատեսել դժվար է, բայց օրինակ նույն Իրանի հետ կապված Դոնալդ Թրամփը միջկային գործարկից դուրս եկավ, դրանով սանկցիաների տակ, պատժամիջոցների տակ թողեց եւ ավելացրեցին Իրանի դեմ, այսինքն այստեղ ու այնպես չի, որ օրինակ դիցուկ Թուրքիան ապահովագրված է իր դեմ այդ սուր հարաբերությունների կամ վերաբերմունքից, հա, այսինքն բոլորն էլ բոլորի համար էլ անորոշ է, նկատի ունեմ, որ դեռ շատ բան կարծ կդառնա, որ իսկ եթե Թուրքիայի կամ Իրանի պես տարածաշրջանային տերությունների համար է անորոշ, բնականաբար Ադրբեջանը պես սպասելու է եւ կտրուկ քայլերի չի դիմի մինչեւ առնվազն հունիսի 20-ը։ Հունվարի 20-ը կնայեք, եթե վստահնի Թրամփը։ Իրանի մասով, այսինքն որքան հեռուն է դեպքում, եթե էլի հաշվի ենք առնում, հա, որ առանձնապես մոտեցումներ փոփոխություն չկա, Թրամփի վարչակազմը կարող է գնալ, նկատի ունենք հենց այն կողմ, ինչ պատերազմական գործողություններ Իրանի դեմ միջնորդավորված ուղիղ,
Այդտեսեք, այստեղ կարծում եմ հիմնական խնդիրն այն է, թե ոչ միայն կախված է նրանից, թե Թրամփը ինչ վերաբերմունք կցուցաբերի հենց Իրանի հանդեպ, սա ածանցում է, երկրորդվում է այն հարցին, թե արդյոք Միացյալ Նահանգների ինչ դիրքորոշում կվարեն Իսրայելի արտաքին քաղաքականության վերաբերյալ, այսինքն արդյոք նրանց կանաչ լույս կվառեն նրանց գործողությունների համար, որովհետև հայտնի է, որ Իսրայելը փորձում է մեծ պատերազմի մեջ ներքաշել Իրանին, և Միացյալ Նահանգները Ջո Բայդենի կառավարման մանավանդ վերջին շրջանում կամ ընթացիկ տարում ցույց է տվել, որ այս փուլում հետաքրքրված չեն մեծ պատերազմով, որովհետև մի շարք տեսակետներ կան, որ Միացյալ Նահանգները փորձում են իրենց հայացքը սևեռել Չինաստանի ուղղությամբ, և այս խնդիրներով չեն ուզում այս խնդիրների մեջ մտնել, որպեսզի չթուլանան։ Հետևաբար շատ կարևոր է լինելու իր վերաբերմունքը Իսրայելի գործողությունների հանդեպ, մանավանդ այնտեղ էլ դեսպան են նշանակելու Միացյալ Նահանգների արդեն նշանակված, ով շատ պրո-իսրայելական է և չի ճանաչում ընդհանրապես Պաղեստինյան կողմին, Պաղեստինը որպես պետություն։ Հետևաբար հենց սա է կարևոր, թե որքան Իսրայելը հեռոն կգնա և այդ ագրեսիվ գործողություններին արդյոք անմիջապես կմասնակցի Միացյալ Նահանգները, թե ոչ, որովհետև մինչև օրս, եթե Իսրայելը ուղիղ հարվածել է Իրանին, ապա Միացյալ Նահանգները գործունեությամբ միայն օգնել են, երբ որ Իրանը պատասխան գործողություն է հասցրել այդ հրթիռները նույն Հորդանանի տարածքում կամ Հութիների դեմ պայքարում օդային հոբ համակարգերով ոչնչացնելու, չեզոքացնելու ուղղությամբ, բայց ոչ թե օգնել են գործունեությամբ, որպեսզի միասին են հարձակվել, այսինքն այստեղ էլ շատ կարևոր է լինելու հետևել, և դրա համար եմ ասում, որ Իրանում էլ մտահոգվելու տեղ ունեն, որովհետև նախապատմություն Դոնալդ Թրամփի հետ լավ ամենալավ հիշողությունները չեմ եղմ ասած, և երկրորդն շատ բան կախված է Իսրայել Միացյալ Նահանգներ մերձեցումից, հետագա գործողություններից, որոնք էլ որ անմիջականորեն կարող են ազդել Իրանի վրա։ Եվ վերջինը տարածաշրջանում հնարավոր նոր պատերազմը կապված է Իրանի շուրջ խմորումներից։ Տեսեք, մեծ հաշվով այո, որովհետև տարածաշրջանը, եթե մենք ասում ենք մերձավոր արվելք, որը եռացող է, ապա խոսքը մերձավոր արվելքի պետություններում տեղի ունեցող զարգացումների մասին են, խոսքը հենց Գազայում տեղի ունեցող իրավիճակի մասին է, Լիբանանի դեմ, դրա հասցեատերը գլխավոր Իրանն է, այսքան որքան որ այդ տեղի խմբավորումների դիրքերը թուլանում են, բնականաբար կամ չեն թուլանում, դա մատնացության անում, այսքան ուղիղ համահավասար է Իրանի ազդեցության ու դիրքերին։ Հետևաբար այստեղ շատ կարևոր է լինելու, թե գործողությունները ինչպես կծավալվեն, Իրանը արդյոք հետագա ագրեսիվ գործողություններին, եթե դրանք իհարկե լինեն, համաչափ կպատասխանի, թե ոչ, ակտիվ կմտնի ռազմական գործողությունների մեջ, եթե դրանք պարտադրվեն, և հնարավոր է, որ լրիվ այլ սցենար լինի, դիցուկ, չգիտեմ, եթե Միացյալ Նահանգները որոշում կայացնեն շատ չաջակցելու Իսրայելի գործողությունները, գուցե կողմերը հաստատեն օրինակ մերձավոր արևելքում հրադադարի, ինչը հիմա ձգտում է Թեհրանը, և այդ կերպ մի մասով տարածաշրջանը հեռո կմնա մի առժամանակ պատերազմից, բայց կարող եմ ասել, որ ներկայում Իրանին ընդհանրապես ձեռնտու չէ տարածաշրջանային պատերազմը և մեծ կոնֆլիկտը, և նաև դրա համար նա ամենքի փորձում է հարավային Կովկասում հասնել կայունության, խաղաղության, որովհետև նրա ամբողջ ուշադրությունը հիմա այն կողմում է սևեռված, և բնականաբար որևէ մեկին այժմ ձեռնտու չէ կոնֆլիկտի տարածումը մեր տարածաշրջանում, ներառել բնականաբար նաև մեզ։ Շնորհակալություն։ Հյուրս Արևելագետ, Սիվիլնետի տարածաշրջանային հարցերով փորձագետ Գեորգի Միրզաբեկյանն էր։ Մեր եթերում կարճատև դադար է, որից հետո շարունակում ենք։